Երրորդ հրատարակությունը, որի մասին իհարկե կարևոր է նշելը, դա Նոր Տետրակի ռուսերեն թարգմանության հրատարակումն է Պետերբուրգում 2000 տպաքանակով, եւ այստեղ հետաքրքիր էր, որ ռուսական վերնախավը իր որոշակի մասնակցություն է ունենում, Իշխան Պոտյոմկինը, Սուվորովը, Կուտուզովը եւ այլ նշանավոր դեմքեր, ովքեր հայտնի են մեզ Ռուսաստանի պատմությունից, իրենց ներդրումն են ունեցել այս գործի լույսընծայման հարցում, որ առաջին անգամ ռուսական իրականությանը ներկայանում էր հայոց պատմությունը։ Այստեղ ամբողջական թարգմանություն չէր, միայն պատմության եւ աշխարհագրությանը վերաբերող հատվածներն էին, եւ ստացվում է, որ ռուսերենով առաջին նմանատիպ գործն էր դրվում շրջանառության մեջ, եւ ռուսական վերնախավը կարող էր արդեն հրատարակված գործով ծանոթանալ Հայաստանի տեղանքին եւ պատմական հերոսական անցյալին։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։